Սիրելի հայրենակիցներ, ողջունելով այս ամբիոնիչեն չած իմ գործընկերների բոլոր կոչերը և հայտարությունները, միանում եմ այդ բոլոր կոչերին, և իմ խոսքը ուզում եմ ուղել հիմնականում Հայաստանում բնակվող մեր հայրենակիցներին, անկախ ծննդով որտեղից են։ Դա մեր հադրութիս բռնի տեղահանվածներն են, թե սյունեցիները, թե Գեղարքունիքի մարզում բնակվողները։ Թույլ մի տվեք այս գործարար իշխանության առաջնորդ հանդիսացող Նիկոլ Փաշինյանին կործանել Արցախը։ Դեռ հնարավորություն կա դեմը առնելու այս պարտության շղթային, և մեր ու ձեր ջանքերի շնորհիվ է, որ կարող է փրկվել Արցախը։ Տեր կանգնեք Արցախին, քանզի Արցախը դա մենակ արցախցիներինը չի, այլ ամբողջ հայությանն է։ Նորից եմ կրկնում, թույլ մի տվեք այդ գործանար իշխանությանը այսօր սկուտեղի վրա Արցախը մատուցել Ադրբեջանին։ Շնորհակալություն։